Հայ արտադրողների համար Միացյալ Նահանգներում զարգացման և սեփական արտադրանքը ներկայացնելու միանգամայն նոր հեռանկարներ են բացվում Բրբանկում նորաբաց Armenian Business Corner-ի շնորհիվ։ Երկար սպասված նախագիծը այլևս իրականություն է, այն թույլ կտա ողջ տարվա ընթացքում հատուկ տաղավարներում հայ արտադրողներին ներկայացնել սեփական արտադրանքն ու գրավել նոր շուկաներ Միացյալ Նահանգներում։ Armenian Business Corner-ի հիմնադիր Միքայել Հայրապետյանի խոսքերով հայկական բիզնեսների ներկայացուցչական հիմնական տաղավարների ստեղծումը թույլ կտա սպառողին ողջ տարվա ընթացքում մոտիկից ծանոթանալ ներկայացվող արտադրանքի հետ, համագործակցության միանգամայն նոր հեռանկարներ բացելով տարբեր ընկերությունների հետ աշխատանքում։ Եթե մենք երազում ենք, որ ունենանք հայկական ապրանքը Ամերիկայի ամերիկյան խանութներում, ցանցերում, պարտադիր մենք պետք է ունենանք բիզնես ներկայացություն։ Այսօր մեզ միացել են 33 ընկերություն Հայաստանից, 33 դրոշակակիր ընկերություն։ Չափազանց կարևոր է այս առաքելությունը, որովհետև մեր ազգի, մեր համայնքային կյանքի մեջ մենք պիտի նման միջոցառումներ ընդունենք որպես առաքելություն։ Մեր ժողովուրդը պետք է նաև զարգանա դնդեսապես, և Armenian Business անունը գոչող այս առաքելությունը հատկապես Լոս Անջելոս հայության կյանքի մեջ գմիտի իրապես խրախուսել հայ գործարար մարդիկ, որոնք նաև գուզեն Հայաստան սպիրկ կամուրջը ամրացնել, զորացնել։ Հանդիսավոր բացման արարողությանը ներկային հոգևոր, քաղաքական, հասարակական, մշակութային ոլորտների պատասխանատուներ, ովքեր իրենց ելույթներում առանձնահատուկ կարևորեցին Armenian Business Corner-ի հիմնումը, ընդգծելով, որ բարձրորակ հայ արտադրանքը ամերիկյան շուկայում այսուհետ միանգամայն նոր բարձրությամբ է ներկայացվելու, արտադրանք, որը համապատասխանում է միջազգային բոլոր չափորոշիչներին։ Business Corner-ում ոչ թե միայն բիզնեսի ներկայացուցիչներն են, արվեստի ներկայացուցիչներն են, կրթության ներկայացուցիչներն են, ծառայությունն է առաջի անգամ եկել, բժիշկներ, իրավաբաններ, հաշվապաններ, տուրիզմի ոլորտ, արտադրողներ, և մենք բոլորովս պետք է կարողանանք ցույց տանք այն level-ը, այսպես ասեմ, հա, հայկական բիզնեսի այդ աստիճանը, որ մեր գործընկերները, վենդերներն էլ կարողանան տեսնեն, թե ում հետ գործ ունեն, ոնց էս ամեն ինչը ստեղծվում և ինչ ոգի է դրվում էս ամեն ինչի մեջ։ Բրբանկի քաղաքապետը ողջունեց Armenian Business Corner-ի հիմնումը Բրբանկ քաղաքում, նշելով, որ այն քաղաքի զարգացման և առաջընթացի համար ևս ունենալու է կարևոր նշանակություն։ Սա երկարատև աշխատանքի արդյունք է հիմներ նման ներկայանալի կենտրոն Բրբանկ քաղաքում։ Մենք վստահ ենք, որ Armenian Business Corner-ը հայ արտադրողներին զարգանալու և միանգամայն նոր հաջողություններ գրանցելու մեծ հեռանկարներ է տալու։ Հյուրերը հնարավորություն ունեցան շրջել տաղավարներով ծանոթանալ ներկայացված արտադրանքի առավելություններին, հայ արտադրողների համար ուրախալի է Միացյալ Նահանգներում այսուհետ ունենալ մշտական ներկայացուցչություն, որը թույլ կտա նորովի ներկայացնել արտադրանքն ու գրավել սպառողի ուշադրությունը։ Հատուկ մշակված մեր ծրագրով, որի վրա աշխատել են մանկական հոգեբաններ, կրթական էքսպերտներ, այնպես որպեսզի դրսում ապրող երեխան հաճույքով սովորի հայերեն, սովորի պատմությունը, սովորի մոտ դառնա իր արմատներին և ճանաչի մեր մշակույթը։ Մեզ համար դա չափազանց կարևոր է։ Մենք դա անում ենք մեր հարթակի միջոցով, հատուկ կահավորված վեբ լսարաններով, փորձել ենք այստեղ նաև ստանալ այդպիսի ֆորմատ, որպեսզի մարդիկ պատկերացնեն, թե սա ինչ է։ Մենք ներկայացնում ենք հայկական կոշիկի արտադրանք, որը պատրաստված է իտալական բարձրորակ կաշիներից, բայց կոշիկ ինքն իրենով պատրաստվում է Հայաստանում։ Ներկայացնում ենք Արմոս ընկերությունը, որը արդեն մոտ 30 տարի արտադրանքում է, և ոչ միայն կոշիկներ են, նաև բաճկոններ, գոտիներ, դրամապանակներ։ Armenian Business Corner-ում հայ արտադրողների գործունեությունը խրախուսելու տարբեր նախաձեռնություններ են կյանքի կոչվելու ողջ տարվա ընթացքում։ Արմինե Ամիրյան, US Armenia, Los Angeles.